Արել եմ, գնացել եմ, ձեզ մենակ եմ թողել։ Ասեցի երկու օր գնացի մի շաբաթ։ Չենք պատկերացնում, այս մարդությունը սենց երկար կտերի, բայց համարյա վերջացել ենք, ով մայրիկ ալիքին հետևում է։ Աննա ջան, դու հետևում ես մայրիկ ալիքին։ Ամոթ, այո, տղամարդկանց պետք է հետևել։ Երեք վլոգ ենք տեղադրել, մի փոքր նկարահանել ենք, ինչ ենք անում։ Հա, ինչ էի ասում։ Այդ առիթով ասում եմ, մենք որ մեզ չպարգևատրենք, ով է պարգևատրել, չէ՞ Արմնակ ջան։ Չգիտի ինչի մասին եմ խոսում։ Հա, երեքը խորոված էին ուզում, բոլորը խորոված էին ուզում, բացի Լիլիթից։ Որոշել ենք խորոված անել, հա։ Այո, բայց ինչ, այս անգամ ուզում եմ մանրամասն ցույց տալ, ինչպես եմ ապխտում մսերը։ Իվերջո խորհարարական ալիք է, ամեն խորովածի տեսանյութից հետո, եթե խորոված կա, միշտ հարցնեմ, ինչպես է իր ապխտել, ինչպես է։ Այդ էլ կանենք, այդ մի հարցնել կլուծենք, համել արդից կօգտվենք, մի համով հաց կուտենք, հայավարի, չէ՞ Արմնակ։ Դու էլ ձեռնոցը խառնող տղան դու ես լինելու այսօր։ Հիմա դատարկ եք վերելած չեղածը, մենք ինչ ենք ուտում հարգելիներս։ Արնակը սիրում է խոզի փափկամիսը, մենք ինչ ուտում ենք, անյուղ, անվոսկոր ու հավի կրծքամիսը, սրանք են վերցնում։ Ձեզ չէ, ես արդեն պատրաստի հնդի հավի կրծքամիսը ու եմ որ ասում խելքս ձունգա, գիտեի տավարի միս եմ վերցնում, ոչ էլ կարթացի, տեսքը լավն էր, գարան միս եմ վերցնում, ավելի լավ, ավելի թեթև, ավելի օգտակար, լեմբ, թեթև լավն է ավելի, հազար հատ տավար արդյուն, տավարը գլուխը պատոնա։ Թեթև մի բան ասեմ, պապայիս ասեց, լավ մսին, մենակ աղու պղպեղ սող, ուրիշ բան պետք չի, իսկ սովորական մսին մի թեթև ավելացումներ եմ անում, համեմունք է, կիտրոն, գինի, ձիթայուղ, մնացածներ ընթացքում կբերեն, ինչը մորանամ, ինչը մորանամ չեմ դնի, հա, ասա, չես, ես իր եխունը ման, շուստրին հայրեն որն է, չկա, ինքը սենց լացող դեմքով է կել այկել մամ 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 ինչ ասում կարողում ասմա խաղս խաղալ, ոչ չես կարողում, ես իմ ժողովրդիս թարցնելու ման չունը։ I'll try not to cry. Դե պաչեն, ասմա չեմ լացի, գնամ այդ շորը պոխել, գնամ այդ մայկը հակի թեթե, մի խոսքով հել որ ես քանը, հիմա առաջինը ինչնա, խորովածը ինչով ա սկսվում, այո, սուրջով, հիմա մենք սուրջ ենք խմում ու անցնում ենք առաջ ու կնայեք, որ ձեզ եսքան սպասացրեցի, ապրեք։ Լիսին ճան, ու սիներ իրա գործին, էս էլ մեզ տեղ չի։ Did you guys just go to coffee? Շուրջ որոշվում են օրվա պլանները, օրվա մենյուն, ինչ ենք նկարահանում, ինչ ենք անում ընդհանրապես ես կյանքում, սուրջ ենք խմում։ Գրամազը ծանրի, հա։ Որ կինաներ, ինչ է, որ անդատ մեկին մի բան էին ասում։ Որը գրներ, էր գրոպերով արի, ու նստի, արի, մանքերի, նստի, նստի, Սիմոն նստի, պատարակաղով ալտում ենք, ու կուլտուրական կուտես մարդիկ նարվ են, հանգիս, սիրում, ծամի, եղումները հատեսա, սիրում, հանգիս, հանգիս, ու ծամելով կել, կուրմիտուր, հավի կրծքամիսա, էլեք տապակել էի, արնակի սիրած ուտելիքնը, հավի կրծքամիսը, տապակած ու ամենաշատը սիրում է խորոված։ Ունե մի կիշտ ծամի նոր կել, տնաշեն։ Ինքը իրանը անուշ արեց։ Վերջ, գնացիր։
ուրսի դա ասանք։ Սուրջ է գնում է։ Ուղղաց ենք ուտելու։ Այկայի վրա մի գիտ միս է այկեն վերջապես, դես լավ ախորժակ բացել է։ Դե հերի, կա միանել ինք նա խերի կատալիս արկայն էլ, իպեր պուջր արկայն։ Արկա, հա, չի լինի վրենք, միշը պրտիրեն։ Չի պաշտոնական մայքա բերեցին Ասմեն ես հիմալայան բարթագույն աղնա, շատ օգտակար, խորուրդ են տալիս աղերը փոխել հիմալայանին։ Ասմեն մի երեխատ ունենք ունենք է։ Ունենք աղացը չունենք է, խոշը։ Երեխատ ունենք, երեխատ չունենք։ Դու փպչացել էր այդ պտտիչը, աղը մեջից դատարկեցի, մա սրա մեջ կլցնեմ, եթե կարողանամ։ Օկե, ուրիշն չեն կանում երեխեք, հա մի պոտե սմբուկ եմ վերցրել, սմբուկ մմբուկ, երեխեքը չեն ուտում, միամարքի չեմ անում, էլ ինչ կամ, դարունգը Մերկու ատ կխորով ենք, ես սիրում ատ, ուրիշ բանջարեղեն չեն ուտում մերոնք, լավարշը կա, ուրիշին չապեք, ես կան բան, ու տոմատի մացուկով, սոխով, համեմով, մաղադանուսով շատ համեղ, սենց թանձրուկ եմ պատրաստում, մսի հետ շատ համեղա, էլի ոչ ոք չի ուտում բացինց Այսօր մենը համեր գա մի ծիտիկա երկում, կերը վերջացել է, ասում են ծիտիկները խերկ չունեն, ուղեղ չունեն, առավոտյան, որ դուրս են գալիս սուրջի, նացենց աղաղակա ծիտիկների չեն երկում, խարը խարը խժխժում են, հենց կերը լծնում եմ, չնայց այսօր էրեկա վերջացել, հենց կերը լծնում լրությունը, մի հինգ րոպեից քիչ-քիչ հավաքվում են, արդեն մեկ-մեկին ոնց են լուր տալիս, որ եկելա, մատուցել են արդեն սնունդը։ Ինձ որ լավ էլ հասկանում պահանջում են, բոլորը իրանց ուտելիքի տերն են։ Մեկ էլ մեր սուրջի տերն ենք, ես խմում ենք ու անցնենք, անցնենք գործի։ Շատ անհանգստացած է։ Հարևանը ու ծիրանի ծառը արդեն ծաղկել է, մերը հետք էլ չկա, որ ծաղկելույ է, չգիտեմ ինչ անեմ։ Եր ինչ եմ դրել, ձվի կեղև եմ մանր պշրել, ավելացրել, կողքերը փորել եմ, չի աջում։ Անձոս տարի ժամանակ արդեն ծաղկած է։ Հուզը կպավ վերջապես։ Հոս համաք է։ Վարդերն էլ դրեցի,
Մի քանի հատ լավերը ընտրեցի, որ ոնց որ ծիլ կար մի քիչ։ 1 2 3 4 5 հատ դրել եմ։ Հիմա տեսնեմ որն է դուրս գալու։ Լոլիկի սացիլներն էլ դրեցի Սուսաննայի տված։ Հետո ին էստեղ միշտ լոլիկ եմ դնում, ամեն տարի էստեղ լոլիկ եմ աճեցնում։ Այս տարի իր ինքն իրեն բաներա։ Սացիլները դուրս են եկել։ Հիմա տեսնեմ կկպնեն։ Կպնեն, կպնեն։ Ոսպն էլ էստեղ դրեցի, լավ էլ սիրուն կանաչ մնացել է, չկարողացա դեն էտ էստի կանաչա։ Ինչ որ ոսպ էլ ենք ունենալու եկող տարի, տնական ոսպ։ Ես մի շապ հատե, ես ու Լիլիթը կանը, ինչ էր, կացնուկով, կացնուկով աղցան ենք ուտում, կացնուկ եմ տապակում, բա լավաշով պանրով, հենց այդպես պատատած ինչ համեղա, այդ այգեպանն էլ ամեն անգան գալիս է, հարցական հայացքով նայմա, իբր ասել եմ խոտերը չկտրեք հանկարծ։ Ինոն էլ ասեցի ցույց տամ ինչ եմ ուզում ասել, մեքսիկերեն է խոսում, անգլերեն լավ չի խոսում, բայց հասկանում ենք իրար։ Ուզում է ասի հասկացնեմ ինչի չեմ ուզում խոտը կտրել, կացնուկից պոկեցի, իրեն ցույց տվեցի, սենց մաքրեցի ու կերա, ասեցի համո, իբր դրա համար չեմ ուզում, էլ հիմա կմտածիս տարօրինակ մարդիկ են հայերը, ինչ խոտ տեսնում ուտում են, ում համար խոտ, ում համար էլ օգտակար բան, օգտակար փանը, հեսա վերջացեցի։ Ձիտիկների ջուրն էլ թարմացրեցինք, բայց կեր չունեն, թող ջրով յոլա գնան։ Վերջ։ Ես էլ սենց։ Գնացինք, անցնենք բորդի։ Արի, բան չկատող ես տեսնելու, ուտ եմ ես կեզ։ Արնակ ճան, դու ես ես որին հոգնում տղես։ Կանաչերենն էլ լվանա, իմի ճայլոց, ես տղի կանաչիների մեջ թեղ կարելի ասել չկա։ Անընդհատ, ոնց որ խանութում է դրված, անընդհատ վրան ջուրա ցողում, բայց լվալու պարտադիր է։ Հարցնում էին, ասում էին, հետո ջան, կանաչիները լվանում ես, ոնց կարող ենք կանաչիները չլվանալ, բայց այո, առանձնացնում եմ, միշտ, քանի որ ամանի մեջ եմ դնում, կապում եմ պոչերը, պոչերը չենք օգտագործում, վերևներն եմ միայն օգտագործում, կապում եմ, որ հետո, երբ որ առանձնացնեմ, իրար չխառնվեն կանաչիները, այդ նպատակով պոչերը կապում եմ, ոչ կեմ կապում, էլի, սա էլ լվանա, օգնականից, բան չեմ ամեն ինչ դրել եմ, այնքան համեմունք եմ հանել, ավելի ճիշտ համեմունքները բնական է, ըստ ցանկության է, ով ինչ սիրում է, բայց շատ համեղա ստացվում լավ համեմած միսը, պապաս չի համաձայնվի, Իրանը հին տարբերակն է, կլասիկը, ահ, պղպեղսող, ուրց, մեկ էլ խոզին ուրց էր դնում պարտադիր, ես այսպես, Արնակ ճան, ես աշկիս Արնակ ուտելուց ամենան գալում, սա երևի ես կողմ կդնենք, Արնակ մեգուր, դանակները կսրեմ, դանակները սենց են, չէ սիրեմ, չէ չեմ կարողանա, ավելի լավ է ես իմ մոդերն ձևով, Արնակ, աչկիս ես մենակ եմ սկսելու, ուսճան մի հատ ապերին ասա գա էլի, եվի ականջներին բան կա,
այս թվերի երեխաների ականջների միշտ բան կա։ Ինչ եմ վերել, ինչ եմ անում, սպիտակ գինին դեռ չենք բացել, բայց սպիտակ գինին եմ օգտագործելու։ Ասեցի, չէ, որ որոշել էի տավարիմիս վերցնել, բայց շատ ավելի լավ, երևի ինձ իմ սրտով տվեց, գառն եմ վերցրել, ավելի լավ, բայց գառը կապխտեմ հենց տավարի պես, ինչ եմ ավելացնելու տավարին, կարմիր գինի եմ անպայման ավելացնում, սոխը կլինի, սև պղպեղ եմ արի, օգեսա, սև պղպեղը, սպիտակ պղպեղը պարտադիր դնում եմ բոլոր մսեղենների, բոլոր մսերին, հա, մսեղենի հետ շատ լավ է, հավի հետ էլ է լավ, դա եմ ավելացնելու շատ չնչին սխտորի փոշին, համարյա աննկատ, դա է լինելու, ու գիտեք ինչ եմ, աչքովս չամանն ընկավ, չամանի հայրենը միատ էլ ասեք, էլի, մի թեթև էլի աննշան չաման եմ ավելացնելու, դու ձեռնոցը հագի քո բժշկի, ես կտրտելու եմ, լցնելու եմ ամանի մեջ, դու մի լավ տրորելով խառնելու ես, հա, մի քիչ չաման կդնեմ, ու կարմիր տակտեղը հալեպի տակտեղը, խոշոր աղացած կարմիր պղպեղը, մի քիչ էլ դրանից եմ դնում, կարմիր գինին ասացի, այդքան է, հիմա սա ըստ ճաշակի կկտրատեք, մեծ, երկու զույգ-զույգ հակա, մի հատ է հերիքա, որ ձեռքով ես խառնում, ձախլիկ ես, ձախ ձեռքի թաքի, սուրիք չազում ես ձեռնոցը, նա փուչիկ կպչեք խաղ, մեր երեխեքը սիրում են, հիմա ամանը պետք, Արմակ ջան, բայց դու որ չգիտես մեր ամանեղենի տեղը, տվես, այդ ներկությունը մաման կքաշի, հիմա ես կտրտելու եմ, դնելու եմ, դու սենց զգուշորեն իրար ես խառնելու, այդ կան բան, հլը որ, ինչ լավ միսա, Լիլիթի ականջից հեռու, շատ եմ ասել, ես մսեղեն կտրատելու, մսեղենի հետ վարվելու ձև, չգիտեմ, տղամարդու պես չեմ կարող, բայց փորձում եմ, սպասի, արդեն ասում մի ձևոց է, գենղա, մարդիկ կրոտած եմ հիմա, բան հիմա վիրահատելու ես ինչ-որ մեկին, յուղերը միշտ հանում եմ, կարող եք թողնել, պապաս շիների, որտև յուղ սիրում, այնքը ամեն ինչի յուղոտն է ընտրում, յուղ չեղավ, հաճան, հայց ասելու էր ամեն ինչ սիրում է, չէ, ամեն ինչի յուղոտ է սիրում, առանց մսի էլ եթե հաց ենք սարքում, ամաս որ ճաշին առանց մսի ինչ-որ մի բան էր պատրաստում, ասում էր պերանք բան չէ հասկացանք, միս չէ կարմեն չէ, շատ մսակեր են հայերը, ավա երևի, նուրբ միս ունի գարը իմի ճայլոց, շատ առագել եպվում ա, ես ճիլերը միատրան եմ էլի, թողեք հանգիստ աշխատ եմ էլի, ինչը գան, կամաց եմ անում, կամաց, յուղ չկա, համարյա, առա դու ուտում է իր գար, փորձես, են մատեր արեցի, հետո սեց շատ յուղոտա, չսիրեց, հիմա արմակ, առա դու հրը համենի տեսնենք կուտվի, չէ, իչացրա, այդ միսը պետ չի խառնեն, հետի տենց, հետի հոմհում ենք ուտում, հա, հիմա ինչ դնում եմ, սպասի համբերի, ասում արմիջան, դու համ նայում ես, համ օգնում ես, համ էլ սովորում ես, որ վաղը մյուսոր, ասենք, գնացիր, ամուսնացիր, ասենք ուզեցիք խորոված անել, մի բան ասեմ անկեղծ, որ հիմա նորից սկսեի, նորից մամա դառնայի, երեխեքին միս չէի տա, մինչև իրենք մեծանայի ու պահանջեին, որ միս են ուզում, միսը լավ բան չի, երեխի ստեղ չի, միատ հավանություն տա, սոխը դրեցի, լավ ես կդնեմ, շատ լավ համեմում այի միջայլոց առնակը, այդ դրեցինք, մի թես, ես շատ փոքր չապա, բնականը հեջ հայկական պրապորձյա չի, բայց կուտվի, մեծ չապա բարձրին, ամեն ինչ անում եք աչկա չապով, ինչի, չէ կար, ասմայլ չեմ կարող ալկոհուլա, էպելուց որոշակի ջերմաստիճանում ալկոհուլը ցնդում դնում ա, ինչի ենք դնում, միսը փապկացնում ա, ինչ-որ բան ա տալիս, ինչ, ջուրը չի փապկացնում, ջուրն ու ալկոհոլը լրիվ ուրիշ ուժ ունեն, Արմակ ջան, մի քիչ սխտորի փոշի, սպասի, համբերա, հոգիս,
սև պղպեղը պարտադիր։ Իսկ ծիծաղալու չափի ստացվեց մեր խորովածը։ Աղը չեմ վերել, էլի ոչ կոր, ոչ մի բան չասես չզգուշացես։ Չի գտնելու աղը։ Չաման եմ դնում։ Ո, գտար, հա, ես ուրիշ աղը ասում։ Բայց դեր, դեր, էս վեր, տվես, գարաժումա։ Այդ էլ դրեցի, ինչ եմ մոռացել, ոնց որ ինչ-որ բան եմ։ Դիր, օքեյ, դիր։ Տեսնենք ինչ, հա, սոխը կտրեցի, հա, սոխներ եմ դրել։ Ինչ եմ մոռացել, զգում եմ մի բան մոռացել եմ։ Այդ էլ դրածը տալ։ Ասում ես շատ դնեմ, որ երեխը դուք ես իմ պեսով դնեմ։ Քո պեսով դիր, լավ, քո պեսով դիր։ Քո պեսով դնես, ոչ ոք չի ուտի, հերքա, խառնի։ Սիրուն, ճզմելով հավեսով, տղամարդավարի, նենց չխառնես, որ միսի իրարից փուլ չգա, շատ նուրբ միսը։ Մի բան ասում ես, ուրիշ բան ասես։ Դե մի բան ասում եմ, էլի, մամաները միշտ ասում են տղես, անընդհատ մի բան ասում են։ Իմ մաման մինչև հիմա ասում է, ծանգում է, մետ մամա ծանգում է, անուսն սատվերսնով հրախոսն մաման ծանգել է, կոմենտ թողի։ Ինչ էր ասում, մա չեմ հիշում վերջինը ինչներ, բայց միշտ, բանը, են ինչը որ հարցնում եմ, ասենք ասում եմ, ես ինչը հայերեն ոնց հա, դրանց պատասխանները մի շապատետը զանգում ասում, ասում մայմա, մինչև դու ասես, արդեն հազար հոգի կեզ անից առաջ ասելա։ Սոխը լավա, սոխախարը, սոխախարը, միակ պասի, այս մի սոխից աղնա եմ, լավա։ Չպոր բան չեմ դրել, ես դրեցի, հա, մի քիչ դնեմ։ Կարմիր տակտեղնել եմ դնում, այն մյուսը, մաներ աղացածը։ Վերջ, ասիգա լավ է, հիմա տոպրակ, այդ այդ ճրճրիկով խավալիքը հերիկա։ Ով ատալիս իրանետի, ամունակը պախկվացնում է։ Ոչ իրա ձայնն եմ կզում, նսենք ոչ խաղալիք։ Հիմասարկը գնա սարնարան, ծխանկալիա գոն եմ մի ժամ ժամուկ ես, իսկ եթե գիշեր անեք հաջորդ որվա խորովացի, ավելի լավ կապխթվի։ Այս մեկը ես կողմ, դիր սարնարան, բերանը թակա։ Որ ասում ամոտ հա, իսկական հայ գինի բացել պետք հայման, ասմակը ներս, որ ես ալկոհոլիկ չեմ, կարող ես բացել, չխմել, ասենք դուրասիկ է։ Ինչի կբացել կվում։ Կարող ոսենք ինչ որ մեկի ես նստացել, ում խմում են աբացում է։ Ասեմ արմ հեր, ասանք, կգնա ես հետո դասերի գինի լցնելու կպարապես, ենքան հին գինի էր, կարաժը մանքրելիս եմ գտել, բան է այդ խեցանը, մեջը, մի մասը մեջը գնաց, բայց այս նպատակով չենք բացել գինի մի հարկե, բայց, բաժակի մեջ պետք է գինու համը մարդ տեսնի, հետո ավելացնի մսին, հին հարկական բան հետա կրկիր գինյա, դու կսիրես, շատ կաղցր չին, տտիպ, տտիպ են, չէ ասում, նուք եք ասել, ինչ ենք անելու հիմա, խոզը, խոզն էլ վերցնում եմ, պապուկ մասը, յուղերը ջելերը հերացնում եմ, թե չէ հանկարծ, ատամի տակ ընկավ, վերջն է հա, թապի աղպի մեջ տղես։ Ինչի մեջ? Աղպի մեջ։ Ասում եմ, մի տեսանյութում աղպ ասել է զիբիլը, թապի զիբիլ, զիբիլ ենք ասում միշտ, ասում են հայերեն չի զիբիլը, հետո են որ լիլիթին ասում աղպա, աղպ ասում, մամ աղպը որնա, ոտար լեզվով, որ ոնց որ մերն ադարնում, հիմա ասմա, դուք ես կան ժամանակ ասմա, մեծ մարդիկ եք, չգիտեք հայրենը որնա, նրանցը որնա, ասմա, դետ ես ձեզ արդեն սովորեցնում ենք, չէ, մի խոսքով աղպը իմացար, չէ, որնա,
Դու ասեցիր ախպեր ջանը, որ ես բանը դառա տղես։ Ինչը։ Օքեյ, հեսա։ Մեր կողքը մի բան ենք դնում, աման ենք դնում, որ ասենք ես ախպը դնենք մեջը, որ անպետք մասեր ավելի ճիշտ, որը հետո արդեն հապվելու է ախպի մեջ։ Ես էլ ախպի դանցնած եմ ուտելիք պատրաստելիս, բայց ոչինչ։ Լավ է, ուշ քան երբեք։ Խոզնա, չէ։ Էս խոզնա, խոզի ֆիլե, պապկամիսը։ Ուղերը արագ-արագ հեռացնելու եմ։ Խոզը սպիտակ գինով եմ անում։ Ես այդպես մերոնք սիրում են արդյոք, ճիշտ խոզասեր չեմ։ Խոզինիս ընդհանրապես կարելի ասել չենք օգտագործում։ Խորովածից խորոված, այն էլ էլի հազվադեպ։ Այստեղի մսերը ասում են խոզը հատկապես, չնայած լավն են վերցրել իհարկե, ասում են հորմոնը շատ է խոզի մեջ, խոզի միսը ընդհանրապես շատ վնասակար միս է, հա՞, որ մեծ լինի։ Ոնց որ մեծ լինի։ Հորմոնը ասում են խոզը մեծ լինի։ Շատ ծի լավ։ Գիտեմ, հա, գիտեմ ինչ են հորմոնները տալիս, բայց դե հենց է տա, էլի։ Հետո ի՞նչ ա ուտում խոզը, որ ատենց խոզիկը։ Ինը նկար եմ գտել պապայիս նկարը, ֆերմա ունի էլի։ Օ՜, դասել եմ, դասել եմ, որ մի տոննա չեմ հիշում։ Ինքը կոստյումով սիրուսից պպզած ու կողքլիքը խոզեր, իրա ֆերմայի խոզեր ու շատ հպարտությամբ սենց պպզել։ Ասում հա, ասում մամ, ինչի՞ է պապիկը սուտով նստել, բանը կոստյումով ինչի՞ է նստել, բանը խոզերի մեջ, ասում նկարվում է տղես։ Նկարվելիս պարտադիր այդ տղամարդիկ կոստյում են հագնում։ Հատկապես եթե ֆերմայում է գործի տանցի տղես։ Այո, դե դու դիր, որ եկելես մի քիչ սև պղպեղ եմ դնում։ Գինին հլը դու դիր, բայց թեթև, չոգևորվես, հանգիստ, այս գործը հանգիստ է սիրում։ Սիրում եք։ Հերիքա, լավ։ Մամ, մի թեթև գինի։ Ես։ Հա, դու դիր։ Սև պղպեղը, կարմիրը պարտադիր։ Սխտորի փոշի եմ դնում խոզին։ Ապրոս, ինչ խոսեր եք, իրան ավջան։ Եթե ուրց ունենայի, չոր, ուրց կդնեի, ուրց չունեմ, հադրանից է դիր, բայց շատ չտնե, շատ կտ, չտա ծերեխեքի մեզ խոզ չեմ տալիս, մենակ դու պապան եք ուտում, ինչ կան ուզում ես դիր։ Ուրց չունեմ, մի քիչ վայրի սուս, Արնակ ճան, ինչ շատ դրեցիր, տղես։ Հաղագին խոսկա։ Նո, հաղագին խոսկա, Ամ, օքեյ, ամեն դոլորեմ չի լինի։ Չէ, պապայիս տանուքս կծավ, շատ կծավ։ Անակ, իսկ էտ ինչ կծույա։ Ոն է պատկերացում, ու ինչ կծում են ենց աղի ավտում, չէ, դու ուտում ես կարողա մարդկան չուտի։ Դու ասիրիս ուտում դնեմ։ Պապան ես կան կծու չի ուտում։ Դու չես թողում։ Ոչ թե չեմ թողում, ստամոքսին այդքան կծում լավ չի, ահա, վերջ, մի թեթև սկսի խառնելը, մինչև տեսնեմ էլ ինչ, այդ աղը, աղը, աղն է դու դիր, լավ, որ դու պապան եք ուտում երկու աղի ուտող, ահա, դրեցիր, ուրիշ բան եք մոռացել, օ, սպիտակ պղպեղը շատ քիչ կդնեմ, որտև արդեն ինքան կարմիրը դրել, սա կծույա, ոնց որ վերջ Արնակ, հա, խառնի, սոխը կա, սխտորը դրեցինք, գինին դրեցի, լավ հավեսով, տապով, սոխախարը, օրեգանոն դրեցի, բայց ուրցով շատ ավելի լավ է։ Ուրցը ինչ է։ Ուրցը թայմ, կանա, կանաչի է։ Կարող ունեի ուրց։ Գնամ վերցնեմ։ Չէ, չես գտնի։ Մենա կարող է գիտի որն է ու պղպեղը։ Ուրցը ինչ գիտես որն է։ Կանաչ է։ Կանաչ չի, այս գնա, չոր կանաչ է։ Օրեգանոն ուրցը չի երևում, մի հատ մի ուպե, մի թեթև էլ։ Խառնի։ Մնաց հավը։ Հիմա տոպրական եմ, դա դիր տոպրակի մեջ, այդ էլ սառնարան, աղը պասի ստուգ եմ էլի մի հատ։ Հավի լավ է սարել, միսիչ կծու էր Արնակ, բարվելու եք։ Վերջ։ Չէ, այդ պետք չի, հելը մի րոպե համբերում ենք։ Մի րոպե, այս մի փոքր կլինի։ Լավ բերանը փակի ու քանի դասս։ Քարկապկցի ու սառնարան։ Իսկ ինձ բաժակը հենց թևի տակ է։ Դանակելու։ Դանակել կա, հա։ Այս դանակը ձերինը։ Այս մարդուն ոչ ոք չի սիրում, հա, ոնց որ լի։ Լավիլիթ է։ Դրանք ես եմ սիրում։ Աննա, կարողա քնածնենք սրանից հետո այս մարդուկին։ Ինչքան լավ բան ասեցիր։ Լավ բան ասեցի, հա։ Բեր։
Okay, մեզ ամանհանը։ Can I have it? Հավը շատ է կանում, որ հավը երկրորդ օրն էր շատ հանում։ Ow, ow, ow. Can I have it? Զգուշ, զգուշ տես։ Here. Ow. Thanks. Դե գնա խաղա ապերի հետ, այո։ Ow. Բան մտավաճի եմի։ This, հա։ Այս պետք չի։ Պետք գաս։ Ամեն կողմից վերցրի տես։ Արնակ, վերջացրեցի տես, արի։ Խառնողը արդեն սկսել է խառնելու ու հատուկ գթալով էլ խառնում է։ Դատի բանը։ Հատուկ խառնիչով։ Խառնողը միշտ խառնում է։ Վրայի ջիլ ու յուղ ամեն ինչ հեռացնում եմ, ներող կլինեք, բայց հավի յուղ հատկապես հեչ օգտակար չի։ Բայց շատ փափուկում է խորոված ալինում։ Յա, այդ էս արդեն պետք չի, սոխը կտրատել էի, դրեցի, ավելացրեցի։ Մածուն որ ունենայի, այսօր եմ մերելու, մածնով կանեի, բայց մածուն չկա, մայոնեզ եմ դնում, շատ լավ հապկացնում ամիսը, հա դու դիր, դու դրանից դիր, մի քիչ էլ ձիթայուղ եմ ավելացնում, ու սիրում եմ հավի միսը հավ սխտորով եմ համեմում, Ինքը չեմ ուզում։ Այս այսպես։ Սխտորը։ Ես։ Արնակ ջան, հարմար առիթի դեպքում վերցրա ձեռքից։ Ինքը։ Ես։ Մի խոշոր պճեղը հերիքա երևի, թե մեկ ու կես փոքր։ Ու հավին մի քիչ կարի էլ է դրվում, շատ չնչին։ Չէ, թող երեխեքը սիրում են։ Չէ, արդյոք ջան, երեխեքը պիտի կապես չեն ուտի, տղերս։ Ե փոքրերը սիրում են սա։ Մի քիչ, այո, հերիքա։ Մեկին ասում եմ սպիտակ պղպեղներ։ Հանգիստ իր համար իր գործը կան, չէ։ Մի քիչ քրքում դա, չէ, կարի դրեցի։ Մի փոքրել քրքում եմ։ Արդեն դրել է ինքը։ Քրքումը սիրուն ոսկեգույն գույն է տալի, առանձնապես համը չի փոխում։ Առողջ ես բանը փրշտացի։ Պղպեղներից էլ ինչ եմ դնում։ Չէ, սխտորը։ Ես ինչ խառն ենք։ Սխտորը կդնեմ, քրքում դրեցի գույնի համար, կարի ավելացրեցի, սև պղպեղ, կարմիր պղպեղ, կարմիրը հլը չեմ դրել։ Այս միսի նորը վերցրեց։ Ձե չէ, մեկը չվերցրեցինք, որ այդ մեկը դնես։ Կարմիր պղպեղը, տակ դեղը դրեցի։ Can I see that? Let me fix it. It's broken, see? Let me fix. I'm fixing, look. Ես կարամ տանեմ քնացնեմ։ Եթե շուտ չի քնի, որ քնացնա։ Մի կես ժամից կքնի, մինչև դու խառնես։ Այս էլ սխտորը կճզմեմ։ Օ, կիտրոնն եմ մոռացել։ Սամ պապտալի։ Այս մի հատ լայմը կդնեմ, կես հատ էլ կիտրոն։ Լավ փափկացնում է շատ։ Ընտի փափուկ խորոված է ստացվում։ Ես կդնեմ։ Ես կդնեմ։ Էլի վերցրած։ Ահ, ապրես, ապրես, մարդը խառնել սիրում է, ինձ թվում է, եթե մեր կողմից մի քիչ սպիտակ գինի դնեմ, հա, մի իրոպե տղես, սրան չի դրել սպիտակ, մի փոքր, օքե, սպասի, սպասի մաման միատ ճզմի, մի հատ էլ անում երևի հերիքա, այո, Ու չի ստեղ, մի քիչ թող խառնի ինքը սիրում է, աղը մոռացանք տղաս։ Լոկայքին ենք։ Անկախ քեզանից հասարակ մի բան ես պլանավորում, խորոված ես ուզում անել, կեսից կարող է վերածվի մեծ խնջույքի, բոլորը հավաքվեն, մի քիչ է տղաս։ Ու ես լավ պետք է խառնես, ես խառնվել սիրում է։ Վերջ, ապրես, ապրես։ Ապրես, հա վերցրա ու լավ, այ հիմա տնավարի, տղամարդավարի խառնի։ Տեսակ չէ ինչ անելացիցինք, մայոնեզն է, քրքումը, կարի։ Բեկ, ոյ։ Բեկը։ Լավ էլ հայնոտները խպտում են։ Հա,
սոխը, պղպեղները ըստ ճաշակի սև, կարմիր, բոլը հերիք մեծ չի, այսինքն ամանը շատ փոքր է, հերիք մեծ չի։ Զգուշ ես տակով, զգուշ տղես։ Maybe we could use minutes now, like, so I could have time. Asma karoveng jam denel. I have this minute. So I could have time. I have this minute. Do inch es uzum? A mint. A mint? Chunenk mint? But when I was like... No, I share it with us. Գնացեք ձեր սենյակում խաղացեք էլի, ով։ Կարող եք մարդ խորոված ապխտի։ Հան, չէ, կարող եք խաղալ ձեր սենյակում, կարող եք սենյակը հավաքել։ Այսօր գիտես ինչ ենք անում, սերմեր ենք տնկելու, սիդեր ենք դնելու հողի մեջ։ Բայց boring. Ինչ։ Ասմա, that's boring. That's boring. Որ հիմա չմաքրես, հետո չես կարող խաղալ, տղես, կեղտոտ դնում սենյակը խաղալու տեղ չի։ Ես էլ էսպես, հիմա կհավաքեմ, կմաքրեմ, այդ պուճուրը թանձրուկն է շատ քիչ եմ պատրաստել, ու ցույց կտամ ինչպես եմ պատրաստում, քնում է, արնակա, արնակա ուզում, ապերա ուզում, ասին հատ համպեսին, այդ իչ լավ տրորում ես, մի ապետք, մի քիչ է լավ ապետք, մի քիչ է լավ ապետք, ես դիտե, շատ աղի չլինի, բայց ու չլինի, երեխեքը սա շատ են սիրում, Արքան ու Բեկը, Լուսինն է, չէ, Լիլիթս առաջ սիրում էր, Լիլիթի մեջ ենք խոլովելու, ամենակարևոր մասն էր, պատրաստենք տոմատի մածուկը հանեցի, մի քիչ կարմիր տակտեղի մածուկ եմ ավելացնում, պարտադիր չէ, բայց ցանկալի է, կարող ենք կծուանել, որովհետև մենակ ես ու դուք ենք ուտելու, մեր երեխեքը չեն ուտում սա, մի փոքր սխտոր սոխ, սրան սոխ ենք, չէ ասում, սոխը լավ մանր կտրատելու եմ, մաղադանոս, մենք եմ ուտացեցին գնացելա, ու հայ կանաց հոգին շատ խորնա, հոգուս խորքից, այն սառնանից, մի տարա, մի բանկա թթու եմ գտել ու հլը գույնը նայեք, տեսքը նայեք, աչքիս լավ էլ համեղ ալինելու, բայց մեզ թթվի ջուրն ապետ, թթվի ջուրն եմ ավելացնելու, դու չքնեցիր, ուրիշ, մի քիչ էլ աղ ըստ համի ու սև պղպեղ, ու վերջ, նա առակ-առակ դրանք իրար հավաքեմ, պղպեղը կգտնեմ, լավ, դանակս բերեմ, ամանս բերեմ, սիրուն, կտրատեմ, պատրաստեմ, իրվի խորվածի ամենահամեղ մասը սա է, չեք հավատում, բայց այդպես է, հենց սա մեջ էլ կարում, սև պղպեղը ուր տրեցի, չտես է, հաճան, դու քո մասը հավաքի, Լուսինը թող իրա մասը հավաքի, Լուսին, շատ մանր եմ կտրատում ես, բայց այդքան մանր չեն կտրատում, սոխը մեջը լավ երևում է, բայց նպես անեմ ինչպես որ ես եմ սիրում, ես եմ ուղտելու մեկա, դուք կարող եք խոշոր-խոշոր հայավարի կտրատել, մի փոքր եմ դնում, բայց պարտադիր է, սրա գլխավոր դերասանը տոմատի մարծուկն է, պարտադիր բաղադրիչ է, այսինքն գլխավոր դերասանը, չասեցի, չասեցի, ասեցի, սոխը գնաց, տոմատի մածուկը ու երկու լավ ճաշի գտալ, ու մի կես ճաշի գտալ ասեմ, այդպես ասեմ, կարմիր տակտեղի մածուկ, մի փոքր բուսայուղ կդնեմ, չեն դնում կարծեմ,
սև պղպեղը։ Ես էլ ասեցի ինչ լավ արեխը հիմա կհանգիստ սենյակներով կանցնեն, կբարելեմ։ Բայց շատ կիչ եք տնում ու էլի ամեն ինչ մանր մանր եք կտրատում, Մաղադանոս, համեն չեմ դնի, Մաղադանոսով ավելի համեղ է, համեմ էլ կդնում։ Ես էլ աջոտխավոր դերասաններից մեկը, երկրորդական դերերից, աչկա չապով, բան էլ չի լինի, ավել լինի, պակաս լինի, աղը դրեցի, չեք հիշում, չեմ դրել չէ երևի, եսը համը կնա եմ, արդեն հոտն է կավ, թթվի ջրի, սոխի Մաղադանոսի, վայր համեմ էլ ասեցի, չէ կդնեմ, ասեցի ինդեղ մորացա, միհատել համեմ ավելացնեմ, աղը նայեմ, միրոպը, չկուտով կարող եք, այդ ակրքիրա, չզգացի, երևի մի կիչ ազիությունն է, այդ դրեցի, սրա էլ ավելացնեմ ու վերջ, ասնչ կողով էր, հացինքս ես ու վես, այս էլ մսի հետ թողնում եք ապխտվի, սարնարան կդնեք կամ կարող եք սարնանել չէ դնել, միատ էլ համը նայեմ, թթվաշ, կծու, տոմատոտ, շատ համովը, այս էլ իմ իպր կիչ էի պատրաստելու, բայց ձերքս միշտ հայկական տարբերակով ա գնում, լի ու բոլ, սա էլ եսպես բերանը պակեմ դնեմ սարնարան ու տեսնենք ինչ են կանում ես ընթացքում, կարևորը ողջարող չչաղու բախտավորը չմորանը, եպ հելիս ինչ-որ բան պատրաստերիս մի փոքր սուրջ կլինի, գինի կլինի, ինքան լավ օգնում ծրում ապրո, ծրում ա այդ ոնցր պարտավորված է սիպր մի բան անում, բայց սա արդեն հաճույք հա, իրար հետ որ հավակում ես մի տեղում, լավ, հա արկա, ուզի ինձ էր նոմար վերովինց, տենց ասեց Լուսինը, եբ կարձել վիրար հոբիտալ ժորայի, ով ասում, գարձ, վիրարը հոբիտալ ժորայի, այո, ասմա լուսին ասմա չես կարող վիդյո դեմ խաղալ, բայց աստված ասմա մենք իրար պետք ա ոգնեք, ոկեի, լուսին էլ ընդրած ասմա, բայց դու ինձ չես ոգնում, գնա լուսինին ոգնի, աստված ոնց ասելա տենց էլ անում ենք, գնա ոգնի քուրիկին, հոգնած ես, ասմա բայց պետք ա մի քիչ էլ հանգստանանք, վերջ, հավաքում ենք, ամանները բեր լիմոնով, ընթացքում են ինձ չկործրեցի, մայրի կալիքի հյութը նկարեցինք, նկալահանեցինք, ու ինչ համեղ բան ստացվեց, մեր մտացում ես, չի ասենք օգտակար բաներ կա, այդ ամեն ինչը իրար հետ հավաքես, ինչ կլինի, լավն էր կնայեք, եթե չեք նայել, ովքեր ժամանակաժամանակ որոշում են բեռնաթափվել այսպես ասաց, բազուկով ինչ համեղ եղա, ինձ էր կխմեմ, խորովածից առաջ իմ օրը երկու շաբթի օրերն է, երկու շաբթին է ավել ճիշտ բեռնաթափման, ինչ համով ա, հթված, վերջ էլ բան չկա արելուս, չէ,
Այդ բեր վերջացնենք ու գրակը արդեն կարող ենք վարել, արնակ այսօր աշխատանքի է։ Եթե ժամը 7-ից կես է արնակի աշխատանքը, ուրեմն 6-ին ինքը դուրս է գալու։ Գոնե հացուտի նոր գնա։ Վարա, բայց հեշտա, գետնանուշի կարակ ինքնուրույն պատրաստեց, ու տացում է շատ դժվար բանա, որտև հեղինեի ալիքին լավ չես հետևում, Լիլիթյան։ Ես հեղինեին հետևում եմ էր։ Բայց հեղինեին հետևում է։ Սարնա հարևանին շատ էր հավանել մեր տնական պատրաստածը, ուշկը գնացել էր Լիլիթի ասաց, հիմա գնալով հիվանդատ ես, իրաց իրաց բաներն ա պատրաստում, սպասմենք խորովածն է լինի, որ շնորքով հայավարի գնա իրա մյուս տատիկին տեսնի, ասպամ ոնց որ իմ թորնի, իմ երորդ թորնիքն ա Լիլիթը։ Սխալ չի ասում։ Նա այմա տատիկները թնայում են։ Ունո։ Ով գիտի լաց։ Երորդ տատիկ։ Երորդ տատիկ, ոկե։ Դու իրա երորդ թորնիք տես, ինքն է, որ երորդ տատիկն է։ Նա դա։ Լավ լինումա, արմատաս կենելա։ Կովեր է, լավ։ Չէ, ինչ լավ բան ասեք, կովե։ Ինք իրա գրակը կցեց, իկն էլ չէ ասկացեց։ Մեր խորովասները հեսա պատրաստը անուշ հոտենգել, արնակս հոգնած կնելա մեր աշխատող ենք անուշ ագալից գործից, այսօր մեր արնակը քանի կնացա բամբաս ենք, աշխատանքի ոնց որ բան ունենա, պարտադիր է ուշանալը, բայց անկախ ինձանից, եթե ասենք աշխատանքը սկսում է ժամը 9-ին, արմակը ժամը 6-ին, անկեղց եմ ասենք ժամը 6-ին, այդ իրա բուզիլնիկը զնգում է, 6-ին վերակենում, 7-անց կես, 8-ին դուրս կգա, 15-20 ամեն մեկա այդ հումուս կուտ է, ես էլ հումուս եմ ուզում, բայց էլ հավես չկա, ոչ մի բան անելու։ Իսկան բան կա էլ, հոգը շտանալիք չի։ Հավը շատ համեղ է հումուսով, խորովածը հավի։ Ասաց վեցին ծախնացնաց հիմա հոտանգելը հարևանի գիտը, խորովաս տվուղ չկա, ըստ հին հայկական ավանդույթի, առաջի կտորը խորովածի լավաշով, ամուսինները իրար հետ կիսում են, հետո նոր երեխաները, կսի բեան, երեխաները կսպաս են, նորմալ շնորքով հացենքուտում դուրսը։ Կինը մաքրած, չենք ուզում կեղթուվ հատկաները։ Չեք նաստելու։ Մուսել, այղով։ Մնացնելա կարամ, երկու ռոպեից հետել ալինում։ Արկա ջան, կլավը պատրաստա, առան ես էլ ավոնց որ մոտեցել, դիրա, կոխեները կաշենք կլուսներս, ես մի հատ կկրպեմ, դեղ չեր կտում մեկա, լիլ ջան, թղթի ապսեն են ու արհեստական պատարակաղները բեր,
գործի աշխատանքը։ Սրճենք մարդավարի հայավարի։ Մինչ խորովածյան սուրճնա։ Արնոք ջան, Եգուր։ Ժամը 6-ը չկա, իրագործը սկսում է 7:45։ Առաջի բառը աչքերը բացել է, ասում է մեկը ավտոն պետք է քաշի, որ ես գնամ։ Կգնաս։ Այն օրը Կովկասի գերուհին ենք նայում, որ փոքր էր ակնոց էր դնում, պապաս մեկ-մեկ ասում է շուրիկ, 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 ասում է ով է շուրիկը, պապիկ, ով է շուրիկը։ 10-ը քանի տարի հետո մեր տղան իմացավ շուրիկը ով է։ Այդ Կովկասի գերուհի մեջ անթատ կենացներ են, չէ՞ ասում, հիմա խմենք, ես ինչի կենացը, այդ կենաց, երեք ուրեմն խան աշխատանքից գալիս էր, գրեց մամ, ի՞նչ է պետք բերեմ, խանութ եմ մտնելու, ասեցի թայդը բեր, լվացք է անում, անվերջ լվացք եմ արել մի շաբաթ, ասեցի թայդը բեր, ես ինչը բերեն, ինչը բեր, հա, ու ծաղիկներ էր ինձ համար վերցրել, ապրիլի 7-ն էր, մայրերի օրն էր, եկավ, ասում, վայ Արնակ ջան, ինչքան նեղություն ես քաշել, մենակ թայդը կբերեր հերքիր, չէ մամ, ասում է, փողը որ գալիս է, այտենց ծախսվում է, այդ էլ իմ թոստն է, ասում է, այդ էլ իմ կենացն է, իբր բան ասեց, էլի փողը որ գալիս է, այտենց ծախսվում է, ասեցի խելքը ձում գա, որ փողը գա, այտենց ծախսես, տակը բան չի մնա, այտենց կենացները, ասում է շուրիկ, այդ շուրիկ չի, չէ, լավն է, արա մեղածա, չեմ ուզենա չորանա, գարը ընտիր ա եղել, հնը ոնց ապոր, պապուկ, հելքա, խոզը դուք ստի է, բայց ընտիր ա, գրանքա, վերջ, շատ կարմերի կարող ամեր, վարպետ արնակը չուտի, կարտոֆիլներն էլ ծացքի, վերջում կարտոֆիլա, կարտոֆիլով քեֆ անենք, վերջ, գնում եմ, բերեմ, սկսենք, հաստատ ներսը չենք նստում, Լիլիթյան, լվացվեն մոտի կաշեք, մի հատ էլ մկրատբեր բանը լավա շկտրենք, լավը լավա եղել, ընտիր ա եղել, մի հատ հրնաշտորը, հա, ավա, մեր երեխեքը պլավասեր են, սպիտակ պլավիտը, արքա, լվացվեք հաց ենք ուտում, Եթե հետո կողքը կդնենք, դու նորմալ է մեջը։ Սկզբից ես ես ուզում, օքեյ, սկզբից ես ես ուզում, դու բեկի պլավը լցրեք։ Բեկ, բեկ։ Լուս, դինա երկոտ գտալ բեր փոքր, երեխեք գտալով է հոր։ Լուսին գտալները բեր։ Էհ, մինչև լուսինը գտալները բերի գտել։ Բայց իմ աման տա, պատարակաղով չի կարող։ Տաք չի տողես։ Միսիկ ուտելու ես արքա։ Այո։ Ցիտիկա մտե տունը, ասում է, ասում են լավ է, որ ցիտիկա մտնում։ Բարդ չի, ասում են լավ փոփոխություն ա լինելու, նորություն ա լինելու։ Գտալը բերեք։ Ցիտիկով են ընկել։ Բացեք դուրները, պատոնները, բացեք, թող թռնի։ Ես պապան ոտի վրա ենք ուտելու։ Ել ես ոտի վրա ուտելու, դե վեր չա, հավին էի սպասում, ով հլնայի, ես ատողես, կաշեք, կաշեք ես լանասում, ես կաշեմ մի քիչ, կաշի լիլի ճան, իմ ռադը կկաշեմ, իմ ռադը, արամիջ, ես պետք հախմվի ու հաց ուտվի, ես այմը, երեխան ճան, ձեր կինացը, ես առիթը իրականում Արնակը շատ լավ ավարտել էր։ Չեմ ավարտել։ Իրա քոլեջի առաջին դասը։ Առաջին էտապը ոնց որ։ Ես մի հատ գովում եմ երբ։ Լավ բան չեմ արել, մի հատ կլաս եմ անցել բոլորը։ Բոլորը A-երով է անցել, ասացի Արնակ ջան, որ լավ սովորում է։ Ասում է պապասը, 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 պապասը։ Չեմ անում, դու ինչ որ ասում ես։ Պապս։ Իմ պապը կանցներ հաստատ։ Արքան երկար ժամանակ խոր սպասի, մենակ դու չես։ Արքան։
Դե հերթով գալիս եմ ոնց որ մեծից փոքրա։ Արքաս գլանները մինչև օպերացիան էլ, մինչև վիրահատելը խորոված չստացվեց։ Հետո էլ արդեն չէր կարող ուտել, հիմա արքան կարողանում է ուտել։ Հետո տունը մաքրել ենք, բան ենք արել, ինչ են ասում, ինչ որ պետք չի, անհրաժեշտ չի, հին ու նոր հանել, դուրս ենք նետել, մաքրվել, լուսավորվել ենք։ Չէ, իսկական ռիզնը որտեղ իմ DMV թեստը քանել։ Հետո Լիլիթը լավ է։ Հետո Լիլիթը DMV թեստը անցել է, արդեն կարող է գնա վարել սովորի։ Լուսին ջան, դու ինչ ես արել։ Լուսինն էլ այս նոր դպրոցում սկսել է շատ լավ սովորել, բարձր գնահատականներով, նետել այդպես, մենք էլ մի տարի էլ մեծացանք, եւ այլն, ընդհանրապես կարևորը խաղաղություն լինի, առողջ լինեն երեխեքը, մենք էլ իրենց գլխից անպակաս շրկի կենացներից չեմ հիշում, իմը կասեմ, սաղ ուրախ չէ, ողջ առողջ, չաղ ու բախտավոր։ Ես չաղ չաղ։ Բախտավոր լինես կարևորը, դու չաղ չես, դու քո պես չկա։ Երեխեքի կենացը բոլորի երեխաների, ծնողների, բոլորի լավերի կենացը։ Գործանեմ կենացնել։ Եվ մի իմանա, որ երբ ուսերիդ պարտուշողուն կնգշանքն եմ հիշում, իմ նուրմատները տարա